Թե Քրիստոսի Տիբեթում ապրելու վերաբերյալ վարկածից շրջանառվում է եւս մի փաստարկ, ըստ որի նա նաեւ եղել է Հնդկաստանում, փորձելով յուրացնել նաեւ այս տարածաշրջանում ժամանակի հայտնի ուսմունքներն ու թագնագիտությունը։ Իրականությունը այս ամենը թե հորինվածք ոչ ոք մինչև վերջ պնդել չի կարող, բայց նաև հերքել չի կարող, որովհետև չկան նաև հակառակ փաստարկները։ Ինքը սկզբից գնացել է եգիպտական դպրոցներ սովորել, որովհետև այն երեք մեծ մոգերը, որոնք իրանք գտել էին դեռ մինչ ծնվելը, իրանք ոնց որ ի վերուս տրված են, այսինքն կա մի տեղ, որտեղ երկրի իմաստուններն են ապրում, դրա Շամբալա է կոչվում, երեք մոգերը Շամբալայից էին եկել եւ իրանք գտել եւ նաեւ ուղորդել են ծնողներին, որ ոնց ուղորդեն ու ապագան ոնց ինքը գնա, այսինքն ոնց որ իրանք նաեւ գումար են թողել հնարավորություններ, որ ինքը դա կարանա իրականացնի, դրա համար գնացել է եգիպտական քրմերի մոտ ասորել, հետո գնացել է ճանապարհորդել դեպի արևելք, արևելքում տարբեր երկներում լինելով, միջին Ասիա երկներում հանդիպել է մի մարդում, որը իր ուսուցիչն է դարձել, սովորել է բավականին իր մոտ, հետո այդ ուսուցիչի հետ իրանք ճանապարհորդել են Հնդկաստան, վերջում Տիբետ եւ Շամբալա, որտեղ ինքը 3 տարի ուսուցանել է այդ իմաստունների մոտ, ու հետո վերադարձել է իր առաքելությունը իրականացնելու։